تعبوني جزء من يجركم من أنتم تاسع هزار خرب سمت التراس ورب شو مي يزدسان ملكا شنجاري أشيك يزدري شانغاري شانغاري تاسع هزار خرب سمت كيلومتر برجع واسع يرك ماسيري ميكا كرداكا بوراكا بوشاك شنتيو ميسا إيراكي زوجني بتاعي إيراكي تيو Երորդը Բարզանու պեշմերգաներն է տերում, այսինքն տարածքը Բարզանին ուզում է այս տարածքը համարել իրենց վարչական տարածք։ Եթե նա համարի վարչական տարածք և նա խոստացել է, որ իբրեթե ավտոնոմիա ստեղծել Եզդիների համար, բայց Եզդիների նա Եզդի չի անվանում, նա Եզդիներին անվանում է Կուրդ Եզդիները, այն Եզդիները, որը մտան այդ ավտոնոմիայի մեջ, դեռ կարողանալու են։ Մեզ նման ավտոնոմիա պետք չի։ Մենք չենք ուզում նման ավտոնոմիա, մենք պետք է անկախ լինենք։ Ինչի մասին է խոսքը։ Բարզանին, միջի հիմա, քանի անգամ Երևանի նկատմամբ այդպես բարբարոսաբար վարվել։ Հիշեք, 2007 թվականի Սինգարից ոչ հեռու երկու գյուղում մի անգամից վերացրեց ինքը։ Ֆիզիկապես վերացրեց, նաև հիշել 2014 թվականի օգոստոսի 3-ին, և այդ բարբարոսները, մուսուլմանական պետություն կոչող այդ բարբարոսները հարձակվեցին եզդիական բնակավայրերի վրա 50 գյուղերում, իհարկե 50 գերեզմաններ կտար, որտեղ ամեն գերեզմանում կար 100-ից ավելի դիակներ, այս այդ տարածքով 70 գյուղեր։ Բարզանին ամսի մեկին, օգոստոսի մեկին իր պեշմերգա զորքը հանեց Եզդիների տարածքից, Շանգանից հանեց, նոր հաջորդ օրը դրանք բարբարոսներ հարձակեցի Եզդիների վրա, ուրեմն դրանք պայմանավորվել են, ուրեմն դրանք համագործակցում են այդ տերորիստների հետ, այդ բարբարին համագործակցում են, դրան նպատակ է եղել։ Ինչպես Եզդիներին, որպես արևափաշտ, այնպես էլ քրիստոնյաներին վերացնել են տարածքով, իսկ մեր գերպետությունները, Միացյալ Նահանգները, Ռուսաստանը խոստացել էին, որ ավտոնոմիա ստեղծել, ինչպես Եզդիների համար, այնպես էլ իհարկե քրիստոնյաների համար ավտոնոմիա, և շիաներն են այնտեղ հարցացել, որ մի մասը իրենց հատկացնել։ Խնդիրը դրանում է մեր բոլոր մեր պատմաբանները, բոլոր երկրները, որ խոսում են այս հարցի մասին, Եզդիների հարցի մասին, Եզդիների իմեջով աշխարհում վերացնելու համար, ցեղասպանության ենթարկելու համար, չեն պրոպագանդում, չեն խոսում, աշխարհի ամենահնագույն ժողովրդներից են, մենք հազարավոր տարիների ընթացքում ապրել ենք այդ տարածքում, դա մեր հայրենիքն է, այսօր մեր հայրենիքը վերանում է աշխարհի երեսից, դրա համար գերպետությունները պետք է մեզ պաշտպանեն, մեր պաշտպանեն, թույլ չտան, որ մեր տարածքը գոնե 10,000 քառակուսի կիլոմետրը մնա Եզդիների և քրիստոնյա ժողովրդի ձեռքին, որպես ավտոնոմիա, ենթարկվի միայն կամ Միացյալ Նահանգներին, կամ էլ Ռուսաստանի դաշնությանը, մեր խնդրանքը սա է, մենք ուրիշ խնդիր չունենք, այս պրոպագանդան պետք է լանացավան ձևով պետք է ասվի, պետք է խոսվի, գիտեք ինչ, չի կարելի փաստերը խեղաթյուրել, ես բերեմ մի